Ողջույն, սիրելի ընկերներ, ուզում էի ձեզ հետ կիսվեի մեկ նյութով, մեկ միջոցով, որը հայտնաբերել եմ ինձ համար, արդեն բավականին ժամանակը, որ ինքս օգտվում եմ, և ուզում էի նաև ձեզ հետ կիսվել, ինչն է սա ջրային սփրեյ, հեղուկ հարթուկ կոչվածն է, Faberlic ընկերության կողմից վերջերս թողարկված միջոց, որը որ խնայում է մեր ժամանակը, երբ որ կամ հավես չկա, կամ ժամանակ չկա, կամ պարզապես հարթուկ չկա ձեռքի տակ, մեզ գալիս է օգնության այս միջոցը, կարող ենք արագ հագուստը կարգի բերել և տանից դուրս գալ։ Ես հենց հիմա պարզապես հարթուկի հավես չունեմ և արագ պետքա վերնաշապիկը կարգի բերեմ, որպիսի կարողանամ տանից դուրս գամ, ինչեմ ես անում, վերցնում եմ իմ ջրային սփրեյը, հեղուկ հարթուկը թափահարում եմ և ցողում եմ ամբողջ իմ վերնաշապիկի վրա, այնուհետև ուղակի այսպես, ուղակի մի ձեռքով այդքան էլ հարմար չի դա անել, բայց հավատացեք երկու ձեռքով շատ ավելի հարմար և արագ է ստացվում այս ամենն անել, շատ արագ վերնաշապիկը կարգի է բերվում ու դրա համար բացարձակ մեզ հարթուկը պետք չի և երկա ժամանակ պետք չի դրա համար։ Ասեմ, որ վերնաշապիկը բավականին ճմրթված էր և ես մինչ ձեզ միանալը արդեն իրեն մի փոքր կարգի էի բերել, հետո որոշեցի նաև ձեզ հետ կիսվեմ, որպեսզի դուք էլ իմանաք, որ սենց բան կա, շատ հարմար և այո, ես երբեմն հարթուկ չեմ անում և ակտվում եմ այս ջրային սփրեյից, դրանից բացարձակապես վատ չեմ զգում, խորհուրդ եմ տալիս նաև ձեզ, հեշտացրեք ձեր կյանքը ինչքան հնարավոր է։